Tarık'ın yanına sunma. Հարց ասում եմ իրականացնում եմ խմբակցությունը եւ մենք հավաքվել ենք այստեղ որպեսի ներկայացնենք որպեսի աջակցություն հայտնենք այդ պահանջին եւ որքան քաղաքացիներ միայն կողջում են գիտեք տարբեր քաղաքական խմբեր հասարակական խմբեր եւս ունեն այդ պահանջը մենք օգտվել ենք խորհրդանական մեր հնարավորություններից եւ այդ պահանջը ներկայացնել ենք խորհրդանանը ի՞նչ ակնկալիք ունեք պարոն Խաշակյան Ես կդժվարանամ ասել, ցանկալի կլիներ, որպեսզի այդ պահանջը լիներ միասնական, բայց յուրաքանչյուր իր պատկերացումներն ունի, թե Արայիկ Հարությունյանը ինչպես է ոլորտում զարգանում, հաճում են տարբեր տեսակետներ, այն ինչ մենք ենք հայտարարում գուցե մեզ համար, ինչ որ մասով ունենի չլինի, այն ինչ իրենք են ասում գուցե մեզ համար, բայց ասում այդ է մեկ բան, եւիշ անցան տարբեր ներկայացուցիչներ ունեն ոլորտին առնչվող մարդիկ ունեն դժգոհություններ եւ սա նշանակում է որ եկել է իր հրաժարականի պահը։ Ինչ ակնկալիք կա մեծամասնությունից խորհրդարանական։ Մեծամասնությունից մենք ակնկալում ենք որ իրենք չեն առաջնորդվի այն տրամաբանությամբ որ Արայիկ Հարությունյանը ինչպես ռուսներն են ասում լիցո պրիվիլիժոնը к царю կամ к իմպերատորը, որովհետեւ ակնհայտ է որ իր ոլորտի ձախողումները այնքան ցցուն են որ իր փոխարեն լիներ ոչ կուսակցական եւ ինչպես ինքը այսօր նշեց իր ասուլիսում ոչ հեղափոխության առաջնորդ, ապա նա մի քանի անգամ արդեն հրաժարական ներկայացրած կլիներ եւ այն ինչ որ նա այսօր ասած որ երբ գա այդ պահը, երբ ես գամ եւ այլն, գիտեք այդ պահը փորձը ցույց է տալիս որ չի գալիս, մարդիկ պարտադրված են հրաժարական տալիս եւ եթե նա չի զգում ոլորտի ձախողումները եւ պատրաստ է շարունակել տապալել դրանք, ապա այդ օրը եթե ոչ այսօր, ապա վաղը գալու է։ Պարոն Խաշակյան, դուք ասացիք, որ ձեր թիմից ասում են, որ իրենք ունեն ակնհայտ փաստեր, որ իշխանության ներսում եւս Արայիկ Հարությունյանի հրաժարականի պահանջը կա Արայիկ Հարությունյանի վերաբերյալ դժգոհություն, կա այսօրվա ասելիսում Արայիկ Հարությունյանը շղթեց այդ շրջանառվող տեղեկությունները, դուք ունեք նման փաստեր, տեղեկություններ։ Եվ հատկանշական այն էր, որ մեկ ժամ անց, երբ Արայիկ Հարությունյանը ասաց, որ թիմում հրաժարական պահանջողներ չկան, մեկ ժամ անց խորհրդարանում Ալեն Սիմոնյանը եւ Ռաչա Հակոբյանը լուսանկարվում էին Արայիկ Հարությունյանի հրաժարականի պահանջի պաստառի դիմաց։ Իհարկե այդտեղ հումորային կոմպոնենտը կա, բայց ակնհայտ է, ես կրկնում եմ, վերաբերմունքը իշխանության մեջ կարծում եմ հետեւյալն է. նա հեղափոխության, ինչպես ինքն է ասում, առաջնորդներից է եւ կուզի 5 անգամ ոլորտը կձախողի, կուզի բոլորին կթշնամացնի իր ոլորտի իր նախարարության դեմ, բայց միևնույն է հրաժարական չի տա։ Դա Փաշինյանի մոտեցումն է, ես այդպիսի երկու անձառնվազն իմ աչքի առաջ ունեմ, ովքեր ինչքան ուզում է ձախողեն, նրանք կմնան այդ պաշտոնին, քանի դեռ կա ակնհայտ չէ, Երևանի քաղաքապետ Հայկ Մարությանը։ Այսինքն ինչքան ուզում եք ձախողեք, ձախողեք մինչև վերջ, բայց հրաժարականի պահանջ չի լինի, քանի որ Փաշինյանը այդպես է ուզում, իսկ այդ ոլորտի մարդիկ շարունակում են տարապել, այսինքն ժողովուրդ ջան, եկեք համադրենք կրթության ոլորտում մարդիկ ինչ բարեփոխումներ էին ակնկալում, վերջին բանը որ ծնողները, ուսանողները, աշակերտները կակնկալեին, դա ընդունելության քննության կարգի փոփոխությունն է, բոլորը ակնկալում էին բովանդակային փոփոխություն։ Որ նախարարը եւ փոխնախարարը կրթության գիտության աշխատակիցները ասել են, որ ուսանողներն ըստ էության դիմորդները չեն ծանոթացել ընդունելության կարգին, որովհետեւ երբ հերթով թերթում էին եւ լրացնում էին դիմումը, այնտեղ կար գրված, թե ինչպես պետք է դիմեն եւ առաջին հայտի երկրորդ հարկի ինչպես են դինելու ընդունելության կարգի եւ ըստ էության դա դիմորդների սխալն է եղել։ Գիտեք, իրազեկում իրականացնելու պարտավորությունը դրված չէր Արայիկ Հարությունյանի հեղափոխական այն ձեռնափայտի վրա, դրված էր իր վրա, այսինքն եթե ստեղծվել է իրավիճակ, երբ դիմորդները գնացել եւ այնպիսի հայտեր են լրացրել,
որը չեր բխում ընդհանուր կարգից, այդ իրավեկման խնդիրը պատկանում է նախարարությանը եւ անձամբ նախարար Արայիկ Հարությունյանին։ Այսինքն այս մասով ակնհայտ է պատասխանատվության ոլորտը, բայց մարդիկ ակնհայտ որակի փոփոխություններ, ես այն մարդը չեմ իհարկե, որ այս պահին ասեմ, թե այդ փոփոխությունները ինչպիսին պետք է լինեն։ Դա օրինակ կարող է ասել Պետրոս Ղազարյանը, ով ակնհայտ էսպես ցանկություն ունի պաշտպանելու այս փոփոխությունները եւ դեբատին հանդես է գալիս որպես բանավիճող կողմ, բայց ակնհայտ է, որ որպես մարդ, ով այդ ոլորտի հետ առնչվում է, քաղաքացի, ով շփվում է այլ ուսանողների հետ, ծնողների հետ, շատ տեսանելի է, որ որտեղ որ փոփոխությունը ակնկալվում է, չի իրականացվել, սկսած դպրոցներից, վերջացած բուհերով։ Շատ կներեք, հիմա դպրոցի տնորեններ, հոգաբարձուների խորհուրդներ քաղաքական կամքով, քաղաքական նախապայմաններով չեն իրականացվում, այդ մենք չունենք այդպիսի տնորեններ, որոնք նշանակվել են ինչ-որ քաղաքական կապերով։ Իհարկե ունենք, չունենք բուհեր, որտեղ ազգային ժողովի падգամավորները անմիջապես դարձել են հոգաբարձուների խորհրդի անդամ, եւ տեսեք արդեն ինչ մարտեր են չակերտավոր ընդհանում մեր բուհերուն կապված ռեկտորի ընտրության հետ։ Ինչու, որովհետև մեկ բան է բուհի ինքնավարությունը, մեկ բան է Արայիկ Հարությունյանի կամքը այդ ինքնավարության վրա ազդելու։ Պարոն Խաժակյան, այսօր արդեն ժողովում Անիս Անտոնյանն ասաց, թե Արայիկ Հարությունյանի միակ առավելությունն այն է, որ նա եղել է հեղափոխության առաջնորդ, խոսում է որպես կառավարություն։ Եվ բացի այդ, այս հանդուրժում են զուտ նրա համար, որ Նիկոլ Փաշինյանի մտերիմ վստահում այդ դեպքում ոնց է կապվում, որ իշխանական թևից կմիանան ձեր պահանջը։ Գիտեք, նախ ես կարծում եմ մեծ հարց է Գյումրից քայլել հասնելը այստեղ նախարար լինելու համար առավելություն է, թե ոչ, շատ մեծ հարց է, որովհետև փորձը ցույց է տվել, որ այն մարդիկ, ովքեր հեղափոխության մեջ իրենց պատկերացմամբ ունեն ավելի մեծ անձնական մասնաբաժին եւ իրենց ցույլ են տալիս ասելու, որ իրենք հեղափոխության առաջնորդներից են, իրենք փորձը եւ ժամանակը ցույց է տվել, որ ամենաշատն են ոլորտներում զախողել։ Ես ում նայում եմ քաղաքական թիմի ներկայացուցիչ, տեսնում եմ այդ զախողումը։ Եթե դեր ունենք հանրության այսպես ուրախությունը, երբ Արայիկ Հարությունյանը մետրոյով երթևեկում է, իր հեռախոսը փոխանցել էր երևի իր ընկերոջը կամ չգիտեմ մերձավորին, որ իրեն նկարի, եւ այլ դրանից հետո մետրոյով չէր երթևեկում, եւ այդ պահից սկսած, երբ իրենք որոշեցին իրենց գերակայություն համարել, իրենք գործերում զարգացումներ ցույց տալ, անցնում են երկու տարի, եւ տեսնում են, որ խնդիրները այդ կազմակերպությունը չի ունենում, բայց եկեք կարևոր հանգամանք էլ շեշտենք։ Բողոքում են ուսանողները, ասում են, որ ընդունելության քննության կարգը ճիշտ չէ իրենց կարծիքով, ասում են, գիտեք, այնտեղ Քոչարյանի աջակից կար, այդ դրանից է։ Դժգոհում են, ասում են, գիտեք, չափորոշիչները, որոնք դուք սահմանել եք, խնդրահարույց են, ասում են, այդ են մարդիկ են արել, այդ են մարդիկ են ասում, ովքեր ժամանակին գիրք գրելու վրա փող են աշխատել։ Այսինքն, եթե հանրային դիսկուրսը այսպես է ընթանում, Արայիկ Հարությունյանին պաշտպանող պետք է մնա միայն Պետրոս Ղազարյանը, ուրիշ մարդ, ով կպաշտպանի Արայիկ Հարությունյանի տեսակետները, ես ոչ խորհրդարանի ներսում, ոչ դրանից դուրս չեմ տեսել։ Այսինքն, իր աջակցությունը եւ իդեպ այս քանի օրերին մեկ էլ ֆեյքերը ակտիվացան, եւ ստացվեց, որ Արայիկ Հարությունյանի տեսակետները պաշտպանում են երկու սուբյեկտներ՝ Պետրոս Ղազարյանը եւ ֆեյքերը։ Ես ուրիշ մարդ, ով կպաշտպանի իր փոփոխությունները ոլորտում, իսկապես չեմ տեսել։ Եթե տեսնենք վերջին շրջանում, կարծես թե բազմաթիվ մարդիկ, հաստատություններ, կազմակերպություններ դեմ են Արայիկ Հարությունյանի պաշտոնավարմանը, չի կազմակերպվում որևէ հանդիպում, որևէ, չգիտեմ, թե խորհրդարանում, թե խորհրդարանից դուրս, չեք փորձել հանդիպել, խոսել նրա հետ, կահանրության ստվարձանգված, որը դեմ է իր պաշտոնավարմանը։ Այսօր Հարությունյանի տված ասուլիսից հետևեց մեկ բան։ Բառացիորեն Հարությունյանը ասաց հետևյալը, որ այն մարդիկ, ովքեր առաջադրում են քաղաքական պահանջներ,
ինքը նպատակահարմար չի գտնում նրանց հետ հանդիպելու եւ եւ տպավորություն է ստեղծվում որ ինքը կարծում է որ իրեն դիտողություններ նկատառումներ պետք է անեն մարդիկ ովքեր հիացած են իր պաշտոնավարումով Պարզապես որոշ առաջարկներ ունեն։ Այսինքն այդ մարդը քաղաքական տարակարծությանը տոլերանտ չէ եւ պատրաստ չէ լսել իր քաղաքական մրցակիցների տեսակետները։